Good TV Armenian ներկայացնում է։ Լրագիրը ԵՄ գրում է. Ինչի համար էր պետք մեղադրել Քոչարյանին ու Սարգսյանին։ Հայաստանում արդեն կարծիքներ են հնչում, որոնք միտված են Հարությանը նախապատրաստելու գազի հնարավոր թանկացմանը։ Իշխանական պատգամավորները չեն հերքում, որ եթե Գազպրոմ Արմենիան հիմնավորի թանկացման անհրաժեշտությունը, սակագինը կբարձրանա։ Իշխանական պատգամավորներն ասում են, որ սպասվելիք թանկացման կապակցության բարձրացված աղմուկը համարժեք չէ առավելագույնը 5%-ի թանկացմանը։ Ընդ որում նրանք ասում են, որ աղմուկը բարձրացնում են իշխանության ընդդիմախոսները քաղաքական նպատակներով։ Պատգամավորները նախկին իշխանությանը մեղադրում են, որ Հայաստանը հասցրել են այս վիճակին եւ հիմա էլ աղմուկում են։ Պետք է նկատել, սակայն, որ նախկին իշխանությունները գազի համար աղմուկ չեն բարձրացնում, քանի որ գիտեն իրենց մեղքի չափը։ Այդ հարցով անհանգստանում է բնակչությունը, որը ստիպված է լինելու ավելի շատ վճարել գազի համար և մտածել, որ եթե նոր կառավարությունը կանգնի Գազպրոմի կողքին, այլ ոչ թե բնակչության, ապա այսուհետ ևս այդպես է լինելու։ Ահա թե ինչն է մտահոգում բնակչությանը։ Ժողովրդական կառավարությունը կպաշտպանի ժողովրդի շահերը, թե նախորդ կառավարության պես պատրաստ է քաղաքացիների գրպանի հաշվին բավարարել Գազպրոմի ու մյուս ռուսական պետական կորպորացիաների պահանջները։ Ժամանակին Ռոբերտ Քոչարյանն ասում էր, որ իրեն չեն քննադատում այն բանի համար, ինչն արժանի է։ Ռոբերտ Քոչարյանին մեղադրում են 2008 թվականի մարտի 1-ին սահմանադրական կարգը տապալելու մեջ, չնայած նա ու մյուսները հիանալի գիտեն, որ պետք է մեղադրել Հայաստանի ենթակառուցվածքները ռուսական պետական կորպորացիաներին փոխանցելու մեջ, որոնք այժմ տեր ու տիրական են Հայաստանում։ Սերժ Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել դիզ բարելիքի գործով, բայց Սերժ Սարգսյանին չեն մեղադրում, որ 2013 թվականի դեկտեմբերին վասալային գազային պայմանագիր է ստորագրել Ռուսաստանի հետ, Հայաստանը դարձնելով Գազպրոմի կցորդը։ Անկասկած, Ռուսաստանն այդ տարիներին ագրեսիվ էքսպանսիա էր իրականացնում հետխորհրդային երկրներում, որը 2014 թվականին ավարտեց Սվղրիմի բռնակցմամբ, իսկ Հայաստանի իշխանությունը մանևրի այդքան էլ մեծ հնարավորություններ չուներ։ Բայց միշտ կա հեռանալու տարբերակը, և քանի որ չեն հեռացել և ստորագրել են ստրկական համաձայնագիրը, ապա պետք է պատասխան տան։ Հայաստանի նոր իշխանությունը չպետք է համոզի բնակչությանը վճարել նախկին իշխանության սխալների ու նոր իշխանության թուլության համար։ Նոր իշխանությունը պետք է համարձակություն հավաքի ու մեղադրի նախկին իշխանությանը Ռուսաստանի էքսպանզիոնիզմին նպաստող քաղաքականության համար։ Դա անկասկած է, կարող է բացասական արձագանք առաջացնել Մոսկվայում, որի հետ իշխանությունը ջանասիրաբար հարաբերություններ է կառուցում։ Բացի այդ, ճանապարհից հրաժարվելը կհանգեցնի բնակչության դժգոհությանը, որը մի օր կհոգնի բոլոր կառավարությունների սխալների համար վճարելուց։ Առաջինը ԵՄ գրում է. ապակայունացման շեմին ենք կանգնած, ուժային կառույցները պետք է սթափվեն։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ամենամյա ուղերձից հետո Ռուսաստանի Դաշնության կառավարությունը հրաժարական է տվել, որից հետո Պուտինը փաստացի բարձրաձայնել է սահմանադրական փոփոխությունների եւ կիսանախագահական կառավարման անցնելու մասին։ Ինչ էի վերջո տեղի ունենում Ռուսաստանի Դաշնությունում, առաջին լրատվականի հարցին գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը պատասխանեց. Նախ ուզում եմ ասել, այս փոփոխությունների գլխավոր նպատակն այն է, որ Պուտինն ուզում է շարունակել պաշտոնավարել 2024 թվականին կավարտվեն նրա նախագահական լիազորությունները։ Ռուսաստանի այսօրվա սահմանադրության Պուտինը երրորդ անգամ չի կարող առաջադրվել, և այդ փոփոխությունները կատարվում են, որպեսզի երրորդ անգամվա առաջադրումը լինի տրամաբանական ու օրենքի սահմաններում։ Սահմանադրական փոփոխությունից հետո կասեն, որ հիմա նոր սահմանադրություն է ու նոր խաղի կանոններ են, և Պուտինն իրավունք ունի երրորդ, չորրորդ անգամ առաջադրվել։ Փաստացի փորձ է արվում երկարացնել Պուտինի իշխանության ժամկետները այլ ձևաչափով և այն տեղի է ունենում ժողովրդի աճող դժգոհության ֆոնին։ Այս պահին Ռուսաստանը գտնվում է իր բոլոր ցուցանիշների նվազման փուլում, թե տնտեսական, թե ժողովրդավարության, թե իրավունքների ազատության, թե սոցիալական ապահովվածության։ Արդյոք այս ամենը թույլ կտա իրականացնել Պուտինյան այն նկարտումները, առաջին լրատվականի հարցին Ստեփան Գրիգորյանը պատասխանեց. Նախ այս հարցով դուք ցույց տվեցիք, որ լավ եք զգում, թե ինչու է դա արվում, եթե այդ լարվածությունն ու դժգոհությունը չլիներ, գուցե նրանք չէին շտապի և Պուտինը չէր շտապի ու թոշակի չէր ուղարկի նախկին կառավարությանը։ Այնպես որ փոփոխությունները հենց հիմա են անում, որովհետև Ռուսաստանում շատ են դժգոհությունները Պուտինի վարած քաղաքականությունից։ Առաջինը ԵՄ գրում է. ԱԽ քարտուղարի անսպասելի հայտարարությունը.
Հայաստանի ԱԽ-ի քարտուղար Արմեն Գրիգորյանը կառավարության նիստից հետո լրագրողների հետ արել է անակնկալ հայտարարություն, ասելով, թե Հայաստանում հեղաշրջման փորձ եղել է եւ այն կանխվել է, այժմ վտանգ չկա։ Անակնկալն իհարկե այն չէ, որ հեղաշրջման փորձ եղել է, քանի որ դրա մասին խոսվում է ամիսներ շարունակ։ Անակնկալը հաջորդիվ է, երբ Արմեն Գրիգորյանը հայտարարում է, որ եղել են պաշտոնանկություններ, իսկ ձերբակալություն կլինի, թե ոչ կախված է քննությունից, որն ընդանում է եւ որը կորոշի քրեական գործի կարիք կա, թե ոչ։ Պետք է նկատել, որ պաշտոնապես այդ օրինակ գնահատականն ու բացատրությունը փոքր ինչ տարօրինակ է, որովհետև խոսքը այլ բանի մասին չէ, քան պետական հեղաշրջման։ Եվ եթե հայտարարվում է, որ այդպիսի փորձ եղել է, ապա առնվազն տարօրինակ է, որ դեռ պետք է որոշվի քրեական գործ հարուցել, թե ոչ։ Պետական հեղաշրջման փորձի կանխումը ինքնին ենթադրում է քրեական գործի հարուցում, անգամ կենցաղային բնույթի հանցագործությունների փորձի պարագայում հարուցվում են այնպիսի գործեր, եւ առնվազն տարօրինակ է, որ պաշտոնական մակարդակում հայտարարվում է, որ փորձ եղել է, բայց դեռ չգիտեն քրեական գործի կարիք կա, թե ոչ։ Այդ դեպքում ինչպես իմանալ, որ այլևս չկա վտանգ եւ ամեն ինչ անցյալում է, չէ՞ որ քրեական գործն է, որը պետք է թույլ տա Հայաստանի հանդեպ այդ օրինակ ոտնձգության լրջագույն փորձը քննել առավելագույնս ու ըստ այդմ հասկանալ, վտանգները չեզոքացված են ամբողջությամբ, թե ոչ։ Եթե խոսքը կանխարգելիչ քայլերի մասին է, այսպես ասած ողջամիտ կասկածի համատեքստում, ապա այդ դեպքում պետք է ձեռն պահ մնալ հայտարարությունից, եթե եղել է հեղաշրջման փորձ ու այն կանխվել է։ Հայաստանի Հանրապետությունում 2 տարի առաջ Նիկոլ Փաշինյանի առաջնորդությամբ նրան հավատալով վստահելով հայ ժողովուրդը համախմբվեց եւ հաղթեց։ Արդեն տևական ժամանակ է լուրջ քննարկման թեմա է Հայաստանի հիվանդ դատական եւ իրավապահ համակարգը, որը այլևս բուժման ենթակա չէ եւ միակ տարբերակը նրանից հրաժարվելն է։ Բնական է, որ եթե մարդ չաշխատի, կհիվանդանա։ Ցանկացած մարդ պետք է օգտակար լինի թե կառավարությանը, թե իր շրջապատին, թե իր ընտանիքին։ Նույն պատկերն էլ կառավարման համակարգում է։ Եթե պետության մեջ գոյություն ունի համակարգ, որը չի ծառայում իր նպատակին, ապա այդ համակարգը դառնում է անօգուտ եւ հիվանդ։ Ընդ որում, այդ հիվանդությունը ազդում է նաեւ կառավարման ամբողջ մեխանիզմի արդյունավետության վրա։ Արտակ Գալստյանն այս իրավիճակը հետեւյալ կերպ է մեկնաբանում։ Եթե շարժիչի 12 մխոցներից մեկը սկսում է չաշխատել, արդյունքում կանգ է առնում ամբողջ շարժիչը։ Ցանկացած շարժիչ կազմված է մասերից։ Անորակ մասերը ազդում են շարժիչի աշխատանքի արդյունավետության վրա եւ հանգեցնում դրա խափանմանը։ Ցանկացած կառավարման համակարգի մասերը դա կադրերն են։ Անորակ կադրերը հանգեցնում են համակարգի խափանմանը։ Խափանված շարժիչով ավտոմեքենան կանգնում է, սկսում քայքայվել եւ դառնալ անպետք։ Անորակ կադրերով համալրված համակարգը նույնպես դատապարտված է քայքայման։ Եվ շարժիչում եւ կառավարման համակարգում ուզենք թե չուզենք պետք է փոխենք հին, բարոյապես մաշված եւ սխալ աշխատած մասերը, կադրերը։ Եթե իհարկե ցանկություն ունենք, որ մեր պետությունը սրընթաց առաջ գնա, այլ ոչ թե լճանա եւ քայքայվի, նշում է Արտակ Գալստյանը։ Փաշինյանը կաշվից դուրս գալով ամեն բան անում է, որպեսզի մենք հնարավորինս արագ ոտքի հանենք նախկինների կողմից գեղեկված երկիրը, սակայն այդ գործընթացի արդյունքներն էլ ավելի հուսադրող կլինեին, եթե երկիրը ունենար նորմալ, առողջ դատական եւ իրավական համակարգ։ Արտակ Գալստյանը գրում է նաեւ. 2019 թվականին իրավապահ համակարգը ամփոփեց մոտ ավտոպատահարների 360 զոհերով եւ 3800-ից ավելի վիրավորներով։ Գրեթե ամեն օր համացանցը ողողվում է հրազենով կատարված սպանությունների, գողությունների, ավազակային հարձակումների, յուրացումների եւ կաշառքների մասին լուրերով, որը հետագայում հաստատվում են իրավապահ համակարգի պաշտոնական հաղորդագրություններով։ Համացանցում տիրում է կատարյալ անբարոյականություն եւ քաոս։ Հայհոյանքը, զրպարտանքը, պատվի եւ արժանապատվության ոտնահարումը դարձել է սովորական վարվելակերպ։ Ընդ որում թիրախավորված է երկրի առաջին դեմքը իր ընտանիքի եւ ամբողջ իշխանության հետ միասին։ Միլիոնավոր դոլարներ պետությունից հափշտակած տասնյակ մարդկանց մահվան մեջ մեղադրվող անձիկ գրավի կիրառմամբ կամ ստորագրությունով գտնվում են ազատության մեջ, իսկ զուգողացողները կալանքի տակ են։ Խաթարված է օրենքի առջև
բոլորի հավասարության սահմանադրությամբ երաշխավորված դրույթը, նախկին ռեժիմի հին բարոյապես մաշված մինչև օրս պաշտոնավարող կադրերի գործողության արդյունքում ժողովուրդը չի կարողանում հասնել իրեն հուզող խնդիրների օրինական լուծմանը, արդյունքում լուծման ճանապարհ է դառնում Հայաստանի Հանրապետության միջպետական ճանապարհների փակումը, այլոց ազատ տեղաշարժման սահմանադրական իրավունքի խոչընդոտումը։ Վերը նկարագրվածը ընդամենը 10%-ն է այն ամենի, ինչ կատարվում է այսօր Հայաստանում։ Այս ամենը արդյունք է մի բանի, Հայաստանի Հանրապետության չի գործում և դարձել է կատարյալ անօգուտ իշխանության երրորդ դատաիրավական թևը։ Ուժային համակարգի արդյունավետությունը չպետք է որոշվի հանցագործությունների բացահայտման ցուցանիշերով։ Առողջ և արդյունավետ է այն ուժային համակարգը, որը կարողանում է կանխարգելել հանցագործությունների կատարումը։ Նախկին հանցավոր ռեժիմի իշխանության ժամանակ չի եղել գետ մեկ հանցագործության տեսակ, որ չվերահսկվեր ուժայինների կողմից, այլ կերպ ասած վերջիններս տեղյակ են եղել և կատարողներից, և հանցավոր գործողություններից, և դրա կատարման մեխանիզմներից, տրամաբանորեն նաև ունեցել են իրենց հասույթը հանցագործություններից։ Հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետության ուժային համակարգում կադրերը չեն փոխվել, նույն հին, բարոյապես մաշված, սխալ աշխատած մարդիկ են, որոնք հստակ իմանալով հանցագործությունների կատարող անձանց, մեխանիզմները չեն կանխարգելում դրանք, իսկ բացահայտումներն էլ ընտրովի են։ Անկեղծ ասած չեն էլ կարող կանխարգելել կամ ընտրովի չբացահայտել, քանի որ տասնամյակներ շարունակ Հայաստանի Հանրապետության ուժային համակարգում աշխատած և մինչ օրս պաշտոնավարող հին, բարոյապես մաշված, սխալ աշխատած մարդիկ համագործակցել են հանցագործների հետ, հովանավորել, սերտաճել և սնվել նրանցից։ Անփոփելով Արտակ Գալստյանը նշեց, որ եթե մոտակա ժամանակներս չփոխվեն իրավապահ համակարգի հին, բարոյապես մաշված, սխալ աշխատած կադրերը, նրանք չփոխարինվեն նորերով, ապա պետության մեքենան սկզբնական շրջանում կաշխատի վատ, անհարկի և անհիմն ռեսուրսներ վատնելով, իսկ վերջում էլ ուղղակի կանգ կառնի, քանի որ հին, բարոյապես մաշված, սխալ աշխատած կադրերը ուղղակի չեն կարող ծառայել նոր Հայաստանին և հեղափոխությանը։ Այլ կերպ ասած, հին և մաշված դետալը չի կարող աշխատել նոր շարժիչի մեջ։ Իսկ այսօրվա Հայաստանում նոր ժողովրդական իշխանություն է, և այն չի կարող արդյունավետ աշխատել հին կադրերով։